Սովորում ենք ֆիլիպիներեն։ Դասի թեման է խոհարարական գործ։ Ihanda. Պատրաստել, Magluto. Hiwain. կտրել, Tadtarin. մանրացնել, Hiwain ng manipis. շերտատել, Balatan. կեղևազրկել, Hugasan. լվանալ, Banlawan. ողողել, Patuyuin. չորացնել, Pakuluan. եռացնել, Iprito. Iherno. թխել, Ihawin. գրիլ անել, Pasinin. շոգեխաշել, Haluin. խառնել, Paghaluin. խառնել իրար, Ibuhos. լցնել, Idagdag. ավելացնել, Painitin. Palamigin. սառեցնել, Ihain. մատուցել, Tikman. համտեսել, Timplahan. համեմել, Patuluin. կամել, Takpan. ծածկել, Hiwain. Banlawan. Iprito. Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը։ Անցեք flashcards.luna.com կայք և մարզեք այս և հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։